Շանթ հեռուստաընկերությունը և Վիտամին Production-ը ներկայացնում են։ Եթե դու հենց հիմա նայում ես հեռուստացույց ու միամից միացել ես Շանթին ու ասում ես բայց գրիգ է, չի՞, ապա ով է։ Բարի երեկո, բարի գալու Sport Club։ Ծափարություններ ներքո հրավիրել Հայաստանի մինչև 19 տարեկանների հավաքականի ֆուտբոլիստներ Արսեն Եղիազարյանին, Ֆելիքս Խաչատրյանին և Արամ Խամոյանին շատ բարձր ծափերի ներքո։ Չեմպիոն դարավ Իսպանիայի հավաքականը, բայց մեր տղաները Իսպանիայի հետ 1-1 են խաղացել, եկեք բարձր ծափար։ Ես մի հատ բան մոռացա ասեմ, մոտավորապես 10 րոպե 1-1 են խաղացել։ Կյանքը գնդակ է, մի օր ձեռը տա, մի օր ֆռում ես։ Ապեր, ես գիտես ինչ խամի անցա, որ Գագիկ Սուրենյանը պտի ասի ինձ։ Ֆուտբոլասեր, սցենարիստ, մեր բոլորիս լավ ընկեր, Ռոբերտ Մարտիրոսյան շատ բարձր Մենք հիմա ուզում ենք խաղալ ֆուտբոլային պանտամիմա, ֆուտբոլիստին պետք է նկարագրեք պանտամիմայի միջոցով։ Էդգար Մանուչարյան։ Սոնա Մաթևոսյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես հայտարարությամբ եմ զանգել Արշակունյաց փողոտայի վրայի բնակարանի համար։ Իսկ սառնարանը դատարկեք տալու, թե դինը մեջին երկու բան կլինի ուտելու։ Դուք հասկանում եք ուղեք զանգարել։ Հա, հասկանում ենք, չեմ ուղեք զանգարել։ Իհարկե, սիրելիս։ Թաքնված տեսախտիկ է։ Թաքնված։ Սիրված ճանաչված դերասանուհի Մարիամ Ադամյան, բարձր ծափերով։ Ֆուտբոլի հետ ո՞նց ես։ Մենակ Լիվերպուլը գիտեմ, որ։ Բայց ինչի գիտես։ Դե ասացին, որն ա քո սիրած թիմը, կողքից ասացի, որը ասեմ, ասացին ասել Լիվերպուլ, հիմա իմ ամենասիրած թիմը Լիվերպուլն ա, բավական լավ ա խաղում։ Ռոտշյարը պրոստը։ Sport Club. Կիրակի ժամը 21-ին շնթի և շնթ պրեմիումի եթերում։